Փառք Քրիստոսին։ Ամեն։ Շնորհակալ եմ Տերոշից, որ Աստված տվեց եւս մեկ հնարավորությունը յարչեւ կանգնելու, իր սուրբերի հետ շփվելու։ Ամեն հաղորդակցություն բերում է իր այն կետը, որը մենք տվյալ պարագայի մեջ չենք զգում, բայց Աստված մեզի համար պատրաստում է բաներ, որ եթե անգամ մեր կյանքում տվյալ պարագայի մեջ թվում է, թե կատարվում է բացասական երևույթ, բայց Աստված հենց այդտեղ մեր կյանքի վրա, եթե մենք ապավինում ենք իրան, ավելացնում է մի կետ, դա կոչվում է համբերություն։ Համբերությունը մի էլեմենտ է, որը որ արտադրվում է մեր մեջ հենց նեղությունների միջոցով։ Հակոբոս առաքյալը ասում է այսպես. Եղբայրս, բոլորովին ուրախության բան համարեցեք, երբ որ պես-պես, այսինքն տարբեր փորձությունների մեջ կընկնեք։ Ուզում եմ այս մի համարը, այսքան տեղը ռուսերեն ասեմ, հետո կթարգմանեմ ուղղակի հայերեն։ Зная, что испытание вашей веры производит терпение, ձեր հավատքի ստուգումը, փորձառությունը արտադրում է, производит, արտադրում է համբերություն։ Մի արտադրություն, որտեղ որ արտադրվում է համբերություն, զարմանալի մի բան։ Պետք է ուշադրություն դարձնենք սրան, այսինքն նեղությունները, փորձությունները տալիս են հնարավորություն ավելացնելու մեր համբերությունը։ Եվ դրա հիման վրա ես խոսքից առաջ ուզում եմ ընդամենը այս կարճ, ոնց որ խոսքը ներկայացնեմ, հետո խոսենք խոսքի մասին։ Խոսքը, որ ես ուզում եմ ներկայացնեմ, կոչվում է Քրիստոսի անունը։ Մեկ էլ եմ կրկնում խոսքը, որի մասին պիտի խոսեմ, կոչվում է Քրիստոսի անունը։ Հովանավետարանի մեջ 14-րդ գլխում գրված է. Մինչև օրս իմ անունով հորից ոչինչ չեք խնդրել։ Խնդրեք եւ այն պիտի կատարեմ։ Իմ անունով խնդրեք հորից եւ ես պիտի կատարեմ այն, կամ հայրը այդ պիտի կատարի։ Գործ կարեկելու ստղթի մեջ գրված է այսպես, 4-րդ գլուխ 12 խոս, գրված է, թե մեզի չի տրված ուրիշ անուն, բացի Հիսուս Քրիստոսի անունը, որին կհուսան և որով կփրկվեն հեթանոսները, կամ մենք բոլորս կփրկվենք այդ անունով, չկա ուրիշ անուն, չկա տրված։ Ամեն անգամ, երբ որ մենք գալիս ենք Աստծո առաջ, դե հիմա այստեղ, մենք ոնց կանք, իրար տեսնում ենք, մարդը երբ որ մարդուն տեսնում է, իր վարվելակերպը այլ է, մարդը երբ որ իր ընտանիքի մեջ է, իր վարվելակերպը ուրիշ է, մարդը երբ որ ինքը գտնվում է մենակ, իր վարվելակերպը բացարձակ ռադիկալ տարբերվում է բոլոր վարվելակերպերից։ Այ հենց այստեղ, երբ որ մարդը մնում է մենակ, միայնակ, այ հենց այստեղ երևում է, ով է մարդը իրականության մեջ հոգևոր աշխարում։ Դու մտնում ես Աստծուն, եւ դու Աստծուն ասում ես այս խոսքերը. Ես գալիս եմ քո առջև քո որդի Հիսուս Քրիստոսի անունով։ Ես գալիս եմ քո առջև քո որդի Հիսուս Քրիստոսի անունով։ Հետաքրքիրը նաե որ անբարոյականները մտնում են Աստծուն եւ ասում են՝ գալիս եմ քո առջև Հիսուս Քրիստոսի անունով։ Գողովազակները մտնում են Աստծուն եւ ասում են՝ մենք գալիս ենք քո առջև քո որդի Հիսուս Քրիստոսի անունով։ Մարդասպանները գալիս են Աստծո առջև եւ ասում են՝ մենք գալիս ենք քո առջև Հիսուս Քրիստոսի անունով։ Հետաքրքիրը սա է, որ բոլորը այդ անունը օգտագործում են։ Մեկ քանիսները, որպեսի ավելի մածուցիկ նյութական դարձնեն այս process-ը, նրանք իրենց վզին կցում են խաչ։ Խաչ են կցում վզներից, որովհետև նրանք ուզում են ինչ-որ ձևով նյութականացնեն։ Մարդը ուզում է Աստծուն նյութականացնի, ոչ թե նրա համար, որ մարդը կուրք է փնտրում, այլ մարդը Աստծու կարիք ունի։ Նա ունի Աստծու կարիքը եւ նա ուզում է Աստծուն շոշափելի ունենա։ Հովանեսը հենց այնպես չի ասում, որ կյանքի բանի մասին, որը մեր աչքերը տեսան, մեր ձեռքերը շոշափեցին։ Առաջի գլուխ, առաջի խոսքից, առաջին ընդհանական թուղթ Հովանու։ Հիմա պետք է հասկանանք, մարդը ուզում է Աստծուն նյութականացնի, նա Աստծու կարիք ունի։ Ամեն մեկ Աստծու կարիք ունի։ Լավ է գիտի, Աստծուն մեր ժողազնավորությունը գիտի, որ ինքը Աստծու կարիք ունի։ Դրա համար նա աշխատում է Աստծուն իր պրիզմայից Աստուն այնպես ներկայացնի, Աստծո իզմը, Աստծո անունը այնպես ներկայացնի, որ համապատասխանի իր կյանքին։ Իր կյանքին, քանի որ ինքը ուզում է, որ Աստված լինի այնպեսին, ինչպեսին ինքն է։ Մորդ որդվույն դեմ չարախոսություն ըրիր։ Անբարոյականների հետ բաշուն ունեցար, գողը տեսնելով անոր հետ միաբանեցար, այս ամենը ըրեցիր ու ես քեզի լրեցի, ու դու կարծեցիր, որ ես բոլորովին քեզի կնմանեմ, ասում է Տերը, բայց քեզ պիտի հանդիմանեմ եւ քո աչքերուտ արժեք պիտի դնեմ քո արածներդ։
Աստված մարդուն համբերում է, եւ երբ որ անօրենը շատ անօրենություն է գործում, անօրենը աշխատում է, որպեսզի Աստծուն նմանեցնի իրեն, որովհետեւ նա ուզում է, որպեսզի Աստված մտածի այնպես, ինչպես ինքն է մտածում, բայց դեռ իրեն համբերելով լոկմի բան է ուզում, որ նա աշխարի, իսկ նա Աստծու լրությունը եւ Աստծու երկայնամտությունը օգտագործում է իր սեփական դիրքի մեջ Աստծու անունը փոխելու վրա։ Հիմա մեզ Աստված Հիսուս Քրիստոսի անունը տվել է, որպեսզի մենք այդ անունով կարողանանք Աստծուն մոտենանք։ Ինչ է անում Աստված։ Ելից գրքի մեջ մենք նկատում ենք, Աստված Մոսեսին ասեց. Ես քո արչևից ուղարկում եմ իմ հրեշտակին։ Քեզ պահի նրա արչև, ռուսերեն գրված է, բլյուդի սիբա պիրիդնիմ։ Բլյուդի, այսինքն քո բոլոր շարժուր ձևերի մեջ հաշիվ տուր քեզ։ Քո մտքերի մեջ հաշիվ տուր քեզ։ Քո զգացմունքների մեջ հաշիվ տուր քեզ, քո որոշումների մեջ հաշիվ տուր քեզ, հաշիվ տուր քեզ քո պահվածքի մեջ, հաշիվ տուր քեզ, որովհետև իմ անունս նրա մեջ է, նա քեզ քո մեղքը չի ների, որովհետև իմ անունս նրա մեջ է։ Աստված ասում է, որ իր անունը այդ հրեշտակի մեջ է։ Ով է այդ հրեշտակը? Քրիստոսը։ Ով է այդ հրեշտակը? Սուրբ Հոգին։ Միայն մի ազնվորության մասին է գրված, որ եթե դու հայհոյ ես նրան, քեզ չի ներվելու, դա Սուրբ Հոգու հայհոյությունն է։ Եվ Աստված էստեղ ասում է, իմ անունս նրա մեջ է, Աստծո սրբությունը, Աստծո կատարելությունը, Աստծո ամբողջականությունը սրբության հոգու մեջ է։ Մենք պետք է հասկանանք, հիմա մեզ տրված է անունը Հիսուս Քրիստոսի, եւ մենք մտնում ենք Աստծուն եւ ասում ենք, մենք մտնում ենք քեզ Քովորթի Հիսուս Քրիստոսի անունով։ Կամ այլ համաշխարհային քարոզիչները իրենց աղոթ քարոզում են այսպես. Քովորթու անունով աղոթեցին քեզ։ Հիմա ես ուզում եմ մի քիչ հեռանանք այս կետից, մի քիչ մարդկային երկրային շոշափելի բաներ ներկայացնենք, հետո նորից կգանք այստեղ։ Երկրամասերը եւ պետությունները ունեն թագավորներ։ Եվ կամա թե ակամա մենք պարտավոր ենք մեր հարևան թագավորությունների հետ շփվենք կամ էլ պահպանենք սահմանային մեկուսացումը։ Մենք պիտի զգանք սա։ Եվ դրա համար տարբեր պետություններ իրենց դեսպանները ունեն տվյալ պետության մեջ։ Միացյալ Նահանգները ունի դեսպան այստեղ Հայաստանում եւ դեսպանատում, Հայաստանը ունի դեսպան Ամերիկայում, Միացյալ Նահանգներում եւ դեսպանատում։ Ինչ ասել է դեսպան։ Դեսպան, այսինքն ուղարկված, այսինքն տվյալ պրեզիդենտի, տվյալ թագավորի ներկայացուցիչը այդ երկրամասի մեջ։ Նրա որոշումից շատ բան է կախված եւ նրա քայլից շատ բան է կախված։ Եթե դեսպանը այստեղ Հայաստանի մեջ չի պահի իրեն ինչպես որ է, եւ նա ինքը իրենից որոշումներ կկայացնի, որպեսզի կատարի, եւ դառնով ինքը կփախարակի կամ կնեսեմացնի Միացյալ Նահանգների պրեզիդենտի անունը, ապա նա հետ կկանչվի եւ նրանից այդ իշխանությունը կվերցվի։ Նա իրավունք չունի ինքը իրենից որովհետեւ որոշում կայացնելու այստեղ։ Նա իրավունք ունի ներկայացնելու Միացյալ Նահանգների պրեզիդենտի որոշումները եւ նրա անունը, որովհետեւ նրա անունը ինքն է կրում։ Ինքը չի կարա որոշում կայացնի, ինքը պիտի բացարձակ այդ թագավորի, այդ պրեզիդենտի անուն ներկայացնի։ Նույնը Հայաստանի դեսպանը Միացյալ Նահանգներում, նա չի կարողանա երբևիցե ինքը իրենից որևիցե բան անի, նա պիտի ինչպես որոշում է Հայաստանի կառավարությունը, այդպես ինքը որոշում պիտի անտեղ հրճակի եւ այնտեղ կատարի, եւ այդ որոշումից աջ կամ ձախ որևիցե քայլ պիտի պատժվի, այսինքն նրանից պոլնամոչիան, այսինքն այդ իշխանությունը պիտի վերցվի։ Հիմա մենք նկատում ենք Հովանեսը ասում է իր ավետարանի մեջ 14-րդ գլխի 13-րդ խոսքում, թե իմ անունով մինչև հորս հորից ոչինչ չեն քտրե։ Խնդրեցեք եւ պիտի ստանաք, բայց նույն Հովանեսը առաջին տարական թղթի 4-րդ գլխի մեջ ասում է այսպես. մենք գիտենք, որ նրա արշավ այնպիսի համարձակություն ունենք, որ երբ որ ինչ խնդրում ենք իրեն իր անունով իր կամքի համաձայն, այն առնում ենք։ Այստեղ ավելում եմ իմս մի կետ իր կամքի համաձայն։ Այսինքն տվյալ դեսպանը, որը գտնվում է այստեղ Հայաստանում կամ Միացյալ Նահանգներում կամ որևէ երկրամասում, նա պիտի իմանա իր ուղարկողին իրեն իշխանություն տված անձնավորության կամքը։ Եվ այդ կամքի համաձայն ինքը պիտի որոշումներ կայացնի։ Եթե դու քեզ տրված է Հիսուս Քրիստոսի անունը, դու նախ պիտի իմանաս, ինչ ես խնդրում Աստծուց։ Ինչ ես ուզում Աստծուց, քո թեման, քո մոտիվացիան, քո նպատակը, քո ձգտումը, այ այն կետը, ինչ որ դու անում ես, ինչ որ դու գնում ես ուղղվածությունը որն է։ Եթե դու որևիցե անորոշ
ձևով տանում ես Աստծո առաջ, դու ոչ մի պատասխան չես ստանալու։ Քո անորոշությունը տարիներ շարունակ պիտի մնա անորոշ, բայց դու ինքդ պիտի իմանաս, ինչ ես ուզում Աստծուց կոնկրետ։ Առաջի հայացքից անհետեցություն էր, երբ որ Քրիստոսի առջև բերին կանգնացին քույր ազնվորությանը եւ ասեցին. «Ահա քույրը»։ Նա իր ասեց. «Ինչ ես ուզում»։ «Քույրը, ինչ ես ուզում»։ «Քույրը պիտի ուզենա տեսնի»։ Ինչու ես այդ քույրին հարցնում։ Մեր ինտելեկտուալ պոտենցիալը բավարարում է այդքան բան հասկանալու։ Բայց Քրիստոսի միտքը ավելի գիգանտ, ավելի հզոր, ավելի հասկանալի, որ շատ հնարավոր է, որ քույրին չի հետաքրքրում իր կուրությունը։ Նա մեկ այլ նպատակ ունի տյանքի մեջ։ Դրաման խիստ կարևոր է, որ տվյալ ազնվորությունը հրճակի իր ցանկությունը։ Ինչ է ուզում այդ մարդ Աստծուց։ Դու էստեղ ես։ Հենց հիմա դու էստեղ ես։ Ինչու ես եկել։ Քրիստոսը մի անգամ ասեց. «Ինչ տեսնելու ելականապատ»։ Հիմա դες հարց է տալիս Աստված. «Ինչու ես եկել էստեղ»։ Կամուց շարժված եղեգմը Արամ եղբորը հանդիպելու ես եկել։ «Ինչու ես եկել»։ «Վաճի եղբորը հանդիպելու ես եկել»։ «Ինչու ես եկել էստեղ»։ «Ինչ է նպատակը քու գալու»։ «Փափուկ հանդեսներ հակած մարդմը»։ «Ում ես եկել տեսնես»։ «Ինչպեսի հակոս կհակներին»։ «Ինչպեսի քայլված կունեն մարդիկ»։ «Ինչպեսի ոչականություն»։ «Ինչպեսի խոսք»։ «Ո՞րն ես եկել տեսնելու»։ «Մարգարեմը»։ «Քեզի կսեմ Մարգարեմը ալավելի»։ Այսինքն քո նպատակը մարգարեական պիտի լինի։ Քո այստեղ գալը պիտի լինի մարգարեական։ Դու պիտի հասկանաս, որ քո օկյանքը ունի դերբնական նշանակություն երկրի վրա։ Ամեն անգամ Աստված քո հայացքը հառում է քո միսիային, որ դու ունես միսիա։ Դու մեզ միսիոներ ես երկրի վրա։ Ամեն ազնվորություն, ամեն հավատացյալ, ովքեր անկեղծորեն հավատում են Տեր Հիսուս Քրիստոսին, նրա մահվանը, նրա խաչին, նրա հարությանը եւ այն նպատակին, որին ասում է Աստծո շունչը, նա միսիոներ է։ Նա այն մարդն է, որը ունի մեծ պարտք, մեծ դիրք, որը պիտի կատարի երկրի վրա։ Միայն մարդը պիտի հասկանա, թե ինչ կարևոր կոչում եւ կանչվածություն ունի ինքը։ Ցանկացած է դեզանից։ Դրա համար ձեր այցելությունը այստեղ պիտի լինի մարգարեական, բացարձակ եւ այսպես։ Քեզի տրված է մեծ իշխանություն։ Այդ իշխանությունը գտնվում է Հիսուս Քրիստոս անվան մեջ։ Քեզ տրված է անուն, որով դու պիտի մոտենաս Աստծուն, բայց դու պիտի հասկանաս, որ հաճախակի քո աղոթքների մեջ եւ քո տանկի մեջ դու խառում ես քո անվան հետ այդ անունը։ Դու հաճախակի աշխատում ես, որպեսզի դու իմանաս, որ քո անունը ավելին է, քան Քրիստոսի անունը։ Սահման թակավորին, երբ որ Աստված տվեց հրաման Դավիթի միջոցով, որ նա կառուցի տաճարը, Սահման թակավորին տրված էր եւ տաճարի երկարությունը, լայնությունը, բարձրությունը ամեն բան գծագրերով Դավիթը փոխանցեց իրեն։ Եթե եթե նկատում ենք, նա 7 տարում մոտավորապես կառուցեց տաճարը Աստծո եւ 13 տարի կառուցեց իր տունը։ Իր տունը ավելի բարձր էր, ավելի լայն էր, ավելի երկար էր, ավելի փառահեղ էր։ Քան տաճարն Աստծո։ Մարդը կառուցում է տաճար, դու կառուցում ես քո տաճարը, կառուցում ես քոնը, քեզ տրված է Քրիստոսի անունը, բայց տաճարի հետ անունը քո անունի կողքին ավելի փոքր է։ Որտեղ դու ուզում ես քո կապրիզները, քո դիրքը, քո մտածելակերպը տանես առաջ, դու ուզում ես քո մարդկային նպատակները տանես առաջ, սա ձևավորելով իբր թե սա Աստծո ցանկությունն է, բայց սա Աստծո ցանկությունը չէ։ Աստծո ցանկությունը դա ընդհանրական փրկություն է։ Հուդան ունի ընդհանրական թուղթ։ Եվ այս ընդհանրական թղթի մեջ ասում է այսպես, որ մեկ անգամ մեզ տրված ընդհանուր փրկությունը, ընդհանուր փրկություն, ռուսային թարգմանությամբ ընդհանուր, «Общее спасение»։ Մենք պիտի հասկանանք, ինչ ընդհանուր փրկության մասին է խոսքը։ Մենք պիտի հասկանանք, որ մեծ կապերով կապված ենք իրար հետ։ Մենք պիտի հասկանանք, որ հոգևոր կապերով կապված չլինելով, մենք կապացուցում ենք, որ մենք Քրիստոսի մարմնի մասնիկը չենք։ Մենք պիտի հասկանանք, որ մենք գլխի հետ ուղղակի կապ չունենք, որ է Քրիստոսը, եւ մեզ տրված է անուն, այդ անունը Հիսուս Քրիստոս անունն է։ Եվ երբ որ մենք տանում ենք Աստծո առաջ, պիտի խիստ հասկանանք, որ այդ անունից աջ կամ ձախ մի փոքր շեղվածություն բացարձակ սա դեմ է Աստծուն։ Եվ այսպես, ուր ենք տանում մենք։ Ամեն անուն ունի իր նշանակությունը։ Մենք ցույց ենք Դանիել Մարգարեին, ասում ենք Դանիել։ Եվ մենք հասկանում ենք, որ Դանիել նշանակում է Աստծո դատավոր, քանի որ հրեական անուն է։ Նայում ենք, որ այնտեղից ինչպես է թարգմանվում։ Վարչական նշանակում է հեռուց, քանի որ պարսկական անուն է, թարգմանությունը գիտենք, եւ ամեն անուն ունի իր նշանակությունը։ Ամեն անուն ունի իր նշանակությունը, եւ անվան նշանակությունը կայանում է սրանում, որ այդ անունը կոնկրետ գործում է այն էներգետիկ դաշտով, ինչ նշանակություն ունի այդ անունը։ Աստված ուզում է, որ մարդը հասկանա, որ երբ որ Աստված մարդու անունը վերցնում է եւ նա տալիս է նոր անուն, այսինքն տալիս է նոր էներգետիկ դաշտ, տալիս է նոր հոգեվոր ընթաց, տալիս է նոր մոտեցում Աստծուն, տալիս է Աստծո առջև նոր հոգեվորություն, նոր կյանք, հավետենական կյանք Հիսուս Քրիստոսով։ Ու երբ որ դու գալիս ես դեպի Աստված ու ասում ես, «Քո որդու անունով եկել եմ», սա լոգ խոսքեր չի, որ դու պիտի ասես։
Սալոք խոսքեր չի, քո խոսքը չի լսվելու։ Չի լսվելու քո խոսքը։ Եթե լոգ դու ասում ես, որ Քրիստոսի անունով եկել եմ քո առջև, բայց քո խոսքը կլսվի այն դեպքում, երբ որ դու սկսում ես ասում ամլակի տակ ձևավորվել ինչպես Հիսուս Քրիստոսը։ Դու պիտի ձևավորվես։ Ասում ամլակը քեզ պիտի կարողանա ճշմի եւ այն պանսոնը, այն մասեր պանսոնը, որը որ քեզ պիտի այդ մատրիցայով անցկացնի, դա Քրիստոսի պրիզման է։ Քրիստոսի պրիզմայով դու պիտի անցնես եւ ստանաս ճիշտ այն ձևը, ինչպեսին ինքն է։ Ճիշտ է ձևը։ Ու երբ որ դու մոտենաս Աստծուն, երբ որ դու ասես Աստծուն, որ դու Քրիստոսի անունով ես մոտեցել քո հոգեվոր աշխարհը, քո մտային աշխարհը, քո զգացմունքային աշխարհը, բացարձակ պիտի համապատասխանի Քրիստոսի կյանքին։ Եթե դա այդպես չի, ապա քո խոսքը լոք խոսք է, հնչեղ, ծնցղա, որը որ Աստված դրիչ օգտագործի։ Ինչն է նպատակը խոսքի։ Անունը Քրիստոսի, մեծագույն իշխանություն, Հռոմացի թղթի մեջ 8-րդ գլխի 29-րդ խոսքում գրված է, որ Աստված նախասահմանեց մեզի իր որդու պատկերին կերպարանակից լինելու։ Այսինքն պիտի հասկանանք, որ մարդը կոնկրետ պիտի կերպարանվի Քրիստոսի պատկերին պես։ Մարդը պիտի ունենա Քրիստոսի կերպարը, եւ նրան հանդիպողը պիտի հանդիպի Հիսուս Քրիստոսին։ Պիտի հանդիպի, եթե մեզ հանդիպող անձնավորությունները չեն հանդիպում Հիսուս Քրիստոսին, մենք իզուր ենք գալիս Աստծո առաջ, մենք իզուր ենք կանգնում, մենք իզուր ենք աղոթում։ Մենք պիտի հասկանանք, մեր նպատակները պիտի լինի Քրիստոսին բաթարձակ նմանվելը, բոլոր հարցերի մեջ, բոլոր հարցերի մեջ։ Անիկա, մեր պատճառով աղքատացավ, որպես անոր աղքատությամբ մենք հարստանանք։ Անիկա, ինչով աղքատացավ։ Ամեն ինչով, խոսքը ֆինանսների մասին չի, ամեն ինչով աղքատացավ, ընտանիքից աղքատացավ, հորից աղքատացավ, մորից աղքատացավ, հարազատությունից աղքատացավ, գրված է առանց հայր, առանց մայր, առանց ազգատող մի, գրված է անոր ազգատող մի, ով կարող է պատմել։ Հիմա երբ որ ես ձեզ հարցնեմ կամ ինձ հարցնեմ, ես ամենի քիչը 4 պորտ կարող եմ ասել ումից եմ ծնվել։ Բայց Քրիստոսի մասին գրված է, որ անոր ազգատողը ով կարող է պատմել։ Ինչու՞ Մատթեոսը ներկայացնում է հոր կողմից նրա ազգատողը, իսկ Ղուկասը ներկայացնում է մոր կողմից, բայց Եսային համարձակորեն աղաղակում է եւ ասում, անոր ազգատողը ով կարող է պատմել։ Դու ով ես։ Դու արդյոք Քրիստոսի ներկայացուցիչն ես, եւ հաճախակի քո մեջ խոսում է հայկական արյունը, ոչ թե Քրիստոսի արյունը, եւ հաճախակի խոսում է քո մարդկային ամբիցիան, ոչ թե սուրբ օգու զգացմունքը, հաճախակի քո մեջ գործում է քո միտքը, քո նպատակը, ոչ թե սուրբ օգու նպատակը, ինչ որ աստվածում է քո կյանքում կատարի։ Եթե որ դու կանգնում ես Աստծո առջև, որքանով ես դու կանգնում որպես Քրիստոս, որպես Քրիստոս անուն, մենք ասում ենք ծննդոց գրքի մեջ 41-րդ գլխում, 42 խոսքում, որ Աստված բարձրացրեց Հովսեփին, եւ գրված է, որ Փարավոնը հանեց իր մատանին եւ դրեց Հովսեփի մատը, եւ Փարավոնը նրա վզին ոսկյա շղթա գցեց։ Այդ նույն շղթան մենք տեսնում ենք, որ Աստված մի քանի շղթաներ գցեց Դանիելի վզին, մոտավորապես 3 թագավորներ նրան բարձրացրեցին ու մեծարեցին նրան։ Ինչ էր սա նշանակում, որ Փարավոնը տալիս էր իր անվան նշանակությունը Հովսեփին։ Անվան նշանակությունը, Փարավոնը Հովսեփին ասեց, որ դու իմ անունը կօգտագործես ամենտեղ, ոչ ոք առանց քեզ ոտքը կամ ձեռքը պիտի չշարժի, առանց քեզ դու ունես իշխանություն իմ կողմից, եւ ամբողջ աշխարհը պիտի ենթարկվի քեզ, եւ առանց քեզ մեկը մի շարժում պիտի չանի։ Սա խիստ կարևոր է, ինչու, որովհետեւ 7 տարի հետո մեծ տրագեդիկ փորձության արժեք պիտի կանգնեին մարդիկ, 7 տարի հետո պիտի գանեն մեծ հարվածը, որից եթե Հովսեփի խոսքով աչք կամ ձախ շարժվեին, երկիրը պիտի կորուսվեր, բայց նրա անունն էր կյանքի փրկիչ, Հովսեփի անունն էր կյանքի փրկիչ, Հիսուս Քրիստոսը մեր փրկիչն է։ Հիսուս Քրիստոսը եկավ եւ մեզ տրվեցավ Քրիստոսի անունը, հանուն մի բանի, որ եթե մենք շեղվենք այդ անունից աչք կամ ձախ, երբ որ գա տրագեդիան մեր կյանքում, դա կլինի չարության օրը, դա կլինի փորձության օրը, այդ օրը, որ ես եմ որոշում, ոչ էլ դու, բայց Տերը ունի օր քո կյանքում եւ իմ կյանքում, դա կարող է լինի այս տարի, այս օր, վաղը, մյուս օրը, կամ ինչ որ մի բան, երբ որ Տերը ուզում է իր սիրելի զավակին քննություն անցկացնի, քննություն, որը դու պիտի գնաս, եւ ահա, եթե դու Քրիստոսի անունով չես, եթե դու չես շարժում մեր անունով, եթե անունը քո մեջ չի ձևավորվում եւ դու չես լուծվում այդ անան հետ, անվան հետ դառնալով մեկ, եթե դու չես հասկանում, որ երբ որ դու ծնկի ես գալիս Աստծո արծիվ եւ ասում ես քո որդու անունով, ավելի լավ է դու չասես քո որդու անունով եմ եկել կամ լինես հենց այդ անունը, հենց այդ անունը, եւ հիշեք, հիշում եք այսպեսի մի հատ դիրք կար Սատուսում տարսինք, երբ որ այս անձնավորությունը, այս 23-րդ դարի առաքյալ մարգարեն, այս անձնավորությունը երբ որ գնում է մեկի դուրը թակում, այնտեղ մի էպիզոդ կա այդպեսի,
ուրեմն իր այդ ծառան աղախնուհին դուրը բացում է եւ ասում է Տիրուհին տանն է, ուրեմն աղախնուհին վազելով գնում է Տիրուհու մոտ եւ ասում է սպես. Տիրուհի, ինչ որ մի անցանոթ է քեզ կանչում, բայց ոնց որ Քրիստոսը լինի, երբևիցե քեզ որևիցե մեկը ասել է այս բանը, սա խիստ կարևոր է, դու վկայություն պիտի ունենաս Տերոջից, քո ներսից, քո հոգուց պիտի վկայություն ունենաս, որ դու ուղղակի ներկայացնում ես Քրիստոսին, գրված է, եթե մեկը մեռավ բոլորի համար, ուրեմն բոլորը մեռան, եթե Քրիստոսը մեռել է քեզ համար, եթե դու իսկապես ընդունում ես, որ Քրիստոսի մահը քո սեպականությունն է, ապա այսօր դու պիտի գոյություն չունենաս, որպես քեզ համար, քեզ քո փոխարեն պիտի լինի Հիսուս Քրիստոսը, եւ քեզ հետ հանդիպողը պիտի հանդիպի Քրիստոսի հետ, հայացվածը, քեզ հետ հանդիպում է որպես թե Քրիստոսի հետ, քո հոգուն այդ դիրքը ունի քո հոգին քո մեջ, թե ոչ, արդյոք դու կանգնում ես Տերոջ առջև հենց այդ անվան լրիվ նշանակությամբ, որ դու կանգնում ես Աստծո առջև, արդյոք Տերը տեսնում է, որ իր որդին եկել է իր առջև, այնտեղ ոչ կին կա, այնտեղ ոչ տղամարդ, եթե դու Տեր կամ կին ես կամ տղամարդ, դու Տեր քրիստոնյա չես, Հիսուս Քրիստոսի մեջ կա միայն հոգևոր սֆերա, օրինակ իր Սուրբ Անունը, ու դու Աստծո հավասարազոր որդի ես բոլոր հարցերի մեջ, եւ այսպես մեզի տրված է մի անուն, այդ անունը Հիսուս Քրիստոս անունն է, եւ նա մեզ տվել է իշխանություն դևերի վրա, տվել է հիվանդությունների վրա, դժվարությունների վրա, էկոնոմիկական ճգնաժամերի վրա, բոլոր էքսես, բոլոր պրոցեսների վրա, որոնք բացասական են, Տերը մեզ տվել է իշխանություն այդ անվան միջոցով, ու երբ որ փորձության ալիքը քեզ մոտենում է, դու մի վախենա դրանից, մի վախենա, հիշի, որ քեզ մեծ շնոր է տրված, մեծ շնոր, որ դու ունես այդ հնարավորությունը, այսօր էլ քեզ Աստված այդ հնարավորություններից մեկն է տվել, որով դու ձևավորվես Քրիստոսի նման, հենց Քրիստոսի նման, Սուրբ Օքին տրված է քեզ մի պատճառով, որպեսզի քո մեջ ձևավորի Հիսուս Քրիստոսին, տարբեր վիճակներով, ոչ ոք դա չի ընկալի, ցանողը բանը մը չէ, ջրողը բանը մը չէ, բայց նա որ աճեցրեց, դու քո գեղեցիկ ձեռքերով տնկում ես մի ծաղիկ, տնկում ես հողի մեջ, տնկում ես մի անոթում, եւ դնում ես քո պատուհանին, դու քո գեղեցիկ ձեռքերով սկսում ես ջրել, բայց ոչ մի անգամ դու չես տեսնում, թե ոնց է դա աճում, բայց նա աճում է, նա աճում է, դու տեսնում ես ոնց ես ցանում, դու տեսնում ես ոնց ես ջրում, բայց դու չես տեսնում նա ոնց է աճում, այդ աճեցնողը գեղեցիկա, այդ աճեցնող ձեսնուղի անունը հավետենական հայրա, նա օրհնյալա իր Սուրբ Անունը փառավորվի, նա մեզ աճեցնում է, իր որդուն մեր մեջ աճեցնում է, մենք տեսնում ենք ցանելը, մենք տեսնում ենք ջրելը, բայց մենք չենք տեսնում, թե ինչպես է Քրիստոսը մեր մեջ ձևավորվում, ու խիստ կարևոր է, որ մենք ցանկանենք այս հոգեբանությամբ, մենք պետք է գանք Տերոջ առջև, այս հոգեբանությամբ պիտի հասկանանք, որ երբ առաքյալը Պողոսը անոր տրված էր, որպեսզի շնորհին կտարածի, գրված է, որ Աստված ընտրեց ինձ, որպեսզի իր որդուն հայտնեմ, կամ Աստված իր որդին իմ միջոցով հայտնի, իսկ դու ով ես, իսկ դու ով ես, արդյոք դու այն մարդը չես, որով Աստված որոշել է այս աշխարհին հայտնի իր որդուն, արդյոք դու այդ միսիան չես մասնակցում, չէ՞ որ սա ճշմարտություն է, որ Տերը կամենում է, որ հենց քեզանով Քրիստոսին այս աշխարհին հայտնի, եթե այն ժամանակ մի Պողոս էր, մի անձնավորություն նման արտահայտություն էր անում, այսօր եթե դու նման արտահայտություն անես, դու չես շփոթվի, քեզ շփոթվի, բայց քեզ մի խափի 10 տարի, մի խափի 20 տարի, մի խափի 50 տարի, եթե ոչ որըս դու չես տեսնում Քրիստոսին քո մեջ, եթե ոչ որըս մարդիկ քո մեջ Քրիստոսին չեն տեսնում, եթե քո կյանքի այդ մասին չի վկայում, վայ քեզ, սխալ ճանապարհի մեջ ես, Տերը ուզում է, որ Քրիստոսին քո մեջ տեսնի, եթե դու կանգնում ես Աստծո առաջ ու անդադար ասում ես, քո որդու անունով եմ եկել, դու ում դեսպանն ես, որպես դեսպան ինչ ես անում երկրի վրա, շեղվել ես քո դեսպանի կամքից, թե ոչ, իշխանությունը դեռ մնում է քո հետ, թե ոչ, դեպերը քեզ ենթարկվում են, թե չէ, հիվանդությունները քեզ ենթարկվում են, թե չէ, քո դժվարությունները քեզ ենթարկվում են, թե չէ, եթե չեն ենթարկվում, դու մտածելու բան ունես, դու խորհելու բան ունես, սա մեծ խնդիր է, եթե դու հասկանաս, որ իշխանությունը հենց այն չի տրվում, չունես էլեկտրոէներգիա, լույսերը խամրած են, չկա լույսեր, չկա հանգած տունդ մութը, կա էլեկտրոէներգիա, քո լամպերը պիտի աշխատեն, քո ամեն ինչը պիտի աշխատի, քո էլեկտրոէներգիան, Սուրբ Օքին, նա ուզում է, որպեսզի քո մեջ ամեն բան աշխատի, նա ուզում է դու լուսավորվես, եւ դու որ սարի վրա ես, որպես քաղաք չես կարա ծածկված մնաս, չասես թե Քրիստոսը իմ մեջ է ու դա չի երևում, հնարավոր չէ Քրիստոսը քո մեջ լինի ու դա չի երևա, դա պատարող հանգամանք է, քո կյանքը պիտի լինի Քրիստոսի ծառայությամբ, Աստծո ծառայությամբ, դա պարտադիր չէ, որ հենց այստեղ դու նստես ու ասես, դու ծառայության ես եկել, քո ամբողջ կյանքը, Ալֆայից մինչև Օմեգա, առավոտից մինչև երեկոն, 24 ժամը ամեն վարքյանի մեջ քո կյանքը ծառայություն է, անգամ երբ որ դու խոհանոցում հաց ես ուտում, դա ծառայություն է, որովհետև դու դանելով կարող ես ուտել Քրիստոսի համար, Քրիստոսի համար, Քրիստոսի համար, Քրիստոսի համար,
Սա ոչ թե ֆանատիզմ է, այս այն իրականությունն է, որ Քրիստոս սքանչելի կերպարը պիտի ձևավորվի մեր մեջ։ Հապանայեք խավարին, հապանայեք աշխարհին, տեսեք ինչ է կատարվում, տեսեք ոնց են մարդիկ դուրս գալիս այդ անվանդեմ։ Եթե այդ անունը չունի նշանակություն, եթե այդ անունը չկա, գոյություն չունի այդ անունը, ինչու են դուրս եկել այդ անունը ոչնչացնելու։ Ինչու են քրիստոնյա իրական քրիստոնյաներին սպանում։ Լավ, այդ անունը չկա, գոյություն չունի, ծիծաղելի երևույթ է։ Հիմա իմ հետևին հսկան կանգնած չէ։ Դուք ինձ ասեք, իմ հետևին հսկա է կանգնած, չկա։ Ես ինչի՞ պիտի անհանգստանամ։ Հիմա եթե Քրիստոսը չկա, այդ անունը գոյություն չունի, նա կենդանի չէ, եւ այդ անունը չի գործում, ինչու են սպանում քրիստոնյաներին։ Ինչն է պատճառը, որ քուդեմ դուրս է գալիս սատանան, եւ աշխատում է, եթե քո մեջ մի գրամ, 1 միլիմետր, 1% քրիստոսյանուն կա կենդանության, դա էլ ոչնչացնի։ Ինչու է դժոխքը վախենում այդ անունից։ Ասում են, թե կան օտարմոլորակցիներ գալիս են, հիմար-հիմար բաներ արտահայտություններ անում։ Հարց եմ տալիս ձեզ, եթե նրանք կան, այդ անձնավորությունները, որ գալիս են, այդ էակները, որ գալիս են, ինչու են վախենում Հիսուս անունից։ Ինչու են փախնում, երբ որ նրանք ասում են Հիսուս անունը։ Ինչն է պատճառը։ այդ անունը հզոր է, այդ անունը կար դեր աշխարհի հարավումից առաջ, եւ այդ անվան մեջ Աստված դրեց ամեն բան, ամեն իշխանություն, ամեն բան նազարդեցրեց այդ անվան տակ։ Անիկա ինքը իջավ, իրեն ցածացրեց հանուն քեզ, ու հանուն ինձ, մինչև մա, մինչևս խաչին մա, եւ Աստված նրան բարձրացրեց եւ նրան տվեց մի անուն, որի առջև ծնկեն գալիս երկնքում գտնվածները, երկրի վրա բնակողները ու սանդալամետականում գտնվողները, եւ ամեն մարմին վկայում է, որ Հիսուս Քրիստոս Աստծո փառքի համար է, եւ այսօր այդ անունը քեզ է տրված։ Դա քո սեփականությունն է, Տերը քեզ տվել է մի անուն, որով դու կարող ես շրջել այս երկիր մոլորակը։ Արքիմեդը ասում է, թե տվեք ինձ հնարան, եւ ես կշրջեմ աշխարհը։ Դու ունես այդ հնարանը, շրջի քո աշխարհը, եւ քո կողքը կշրջվի, լուսավորի քեզ, եւ կլուսավորի քո շուրջ բոլորը։ Շարժվի առաջ ու կտեսնես այդ հոգու շարժը։ Աստծո հոգին շարժվում է ջրերի վրայով, շարժվի ջրերի վրայով։ Եթե դեռ ձայն չկա, եթե Տերը քեզ դեռ չի հրամայել, տեղում նստած մի մնա, շարժվի առաջ, Տերը կհրամայի եւ դա կկատարվի։ Թողները փառավորվի, Քրիստոսը մնում է ստրված է, եւ այդ մեծ պարգևը, մեծ սիրով, մեծ Աստու երկյուղացությամբ բերենք Տերոջ առջև, եւ կանգնենք եւ աղոթենք իրեն ու ասենք Տեր, աղաչում ենք քեզ, օգնիմ ես, օգնիմ որ որպեսի քո որդու անունը մենք գնահատենք, մենք վախով նայենք այդ անվանը, մենք սիրով նայենք այդ անվանը, եւ այդ անունը մենք փայփայենք յուրաքանչյուր անունից ավելի, մեր պատվից ավելի, մեր ամենասիրելի բանից ավելի։ Խնդրում եմ, գանք աղոթքով Տերոջը առաջ։ Փառք Քրիստոսին։